Բարև ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ, Տեր օրհնի ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ կրկին միասին ենք։ Մեր աստվածաշնչյան դասընթացները շարունակվում են, եւ այսօր մենք շարունակելու ենք խոսել ընտանիքի մասին։ Անցած դասին մենք խոսեցինք ընտանիքի մասին, որպես կառույց Աստծո ստեղծված, եւ խոսեցինք ընտրության մասին, ինչպես ընտրություն անել, ինչպեսի ընտրություն չանել, այսինքն ճիշտ ու սխալ ընտրություն անել, ոնց անել, Եվ այդպիսի տարբեր հարցերի շուրջ այսօր մենք խոսելու ենք տղամարդ, այսինքն ընտանիքում տղամարդու ծառայության մասին, ընտանիքում կին, կնոջ ծառայության եւ ընտանիքում երեխաներ, երեխաների ծառայության մասին, այսինքն տղամարդ, կին, երեխաներ, այս թեմաները այսօր մենք ուսումնասիրենք եւ առաջինը մենք խոսենք տղամարդուց, կարող ես գրել տղամարդու ծառայությունը եւ ուզում եմ սկսել նրանից, որ տղամարդը Ամուսնանալուց առաջ արդեն պետք է տղամարդ լինի։ Այսինքն, եթե ծնողներն ասում են, դե ինստիտուտ ընդունեցինք, մեքենա գնեցինք, հիմա էլ աղջիկ ճարենք, ամուսնացնենք, ինքը դեռ տղամարդ չի դառել։ Շատ կարևոր է, սիրելիս, որ դու ինքդ արդեն տղամարդ լինես, դու ինքդ ընտրություն անես, դու ինքդ գտնես քո կեսին ու ամուսնանաս։ Այսինքն, շատ կարևոր մի պահ կա, որ տղամարդը պետք է տղամարդ դառնա, նոր ամուսնանա։ Հա, թե չէ ամբողջ կյանքում էլի ծնողներն են պահելու, ծնողներն են ասելու, զոնքաճն ասելու եւ այլը եւ այլը։ Տղամարդը պետք է տղամարդ դառնա, սիրելիս։ Ես անգամ մի էսպիսի աֆորիզմ եմ գրել, գրել եմ, որ տղան, որ մեծանում է կամ դառնում է տղամարդ, կամ էլ ոչ մի բան։ Մի քիչ կարող է կոպիտ հնչում, բայց իրականում եթե տղան տղամարդ չի դառնում, բայց այն ինչա դառնում։ Այն ինչա դառնում, այսինքն ինչ-որ մի բան տարօրինակ ոչ մի բան է դառնում, մնում է այդ նույն տղան, հա։ Դրա համար տղամարդ, տղան պիտի անցնի այդ փուլը, տղայությունից դառնա տղամարդ, հա։ Եվ առակած 30-ի 30-ում գրածը առուծը զորավոր է եւ ոչ մի բանից երես չի թեքում։ Տեսեք, սա տղամարդու խորհրդանիշը։ Առուծը զորավոր է, ոչ մի բանից երես չի թեքում։ Այդ տղան, որ մեծանում է, պիտի առույս դառնա, կորյունից առույս դառնա ու զորավոր ձեւա, որ ինքը իրան տղամարդ զգա, որովհետեւ իր հետևում արդեն ընտանիք կանգնած լինելու, սիրելիներս։ Տղամարդը ինքը պիտի պատրաստ լինի, հա, եկեք ընտանիքի գլուխ դառնալու։ Ծննդոց երկրորդ գլուխ 21-25 խոսքերում Ադամն ասում է այսպիսի խոսքեր, ասում է, ահա սա կին է, եւ սա ոսկրային ոսկրից եւ իմ ինքեսն է, ասենց ասեմ, հա, եւ ես իրան կոչում եմ կին, եւ իրա համար մարդը կթողի իր հորն ու մորը ու կգնա հարի իր կնոջը։ Հիմա ես սա ուզում եմ մի քիչ բացեմ, ոնց որ երկու մաս է, ասում է թողնի եւ կպնի, հա, Ադամը։ Առաջի բառը թողնել բառն է, եբրայերեն դա ազայե բառն է, ազայե թողնել, որը որ երեք հատ բան ունի՝ թուլացնել, երեքի իմաստ ունի՝ թուլացնել, հրաժեշտ տալ, լքել։ Թուլացնել, հրաժեշտ տալ, լքել, այսինքն process է դա այդ ազայեն։ Եվ գիտեք ինչ, թուլացնել սա չի նշանակում, որ ինչ որ, չգիտեմ, ինչ որ թեթևացնել, հանգստացնել, հա, ինչ որ ձևով սենց ինչ որ ուրիշ դիրքի բերել, թուլացնել նշանակում է կամաց-կամաց բերել նրան, որ կտրվի այդ բանը, ֆինանսական կախվածությունը, այդ էմոցիոնալ կախվածությունը, այդ ֆիզիկական կախվածությունը, որ արդեն պատկերացրեք, տղան ասենք 20 տարի ինքը եղել է ամեն օր մոր հոր հետ հարաբերությունների մեջ, տեսել է, բարևել է, համբուրել է, առավոտ իրան ճաշ են տվել, երեկվան տվել են, կերակրել են, սնունդ են տվել, սենց ասեմ, իրան գումար են տվել, իրան չգիտեմ, ուղղություն են տվել, առավոտից իրուկուն, եւ հիմա եկել է պահ, որ ինքը պիտի թուլացնի այդ հարաբերությունները, ինքը պիտի թողնի դա, որովհետեւ արդեն ինքն է ընտանիքի գլուխ, այն ինչ որ իրան տվել են, հիմա ինքը պիտի տա սիրելիներս։ Հիմա ինքը պիտի տա, ժամանակը եկել է, որ ինքը արդեն հասունանա, հա, այսինքն թուլացնել, հրաժեշտ տալ, լքել, լքել նշանակում է հետ դարձի ճանապարհ չկա։ Շատ հաճախ գիտես ծնողները չեն ուզում, որ թուլացնես, դա ծնողական էգոիզմ է, ոնց այսքան երեխուս պահել եմ, չէ պիտի մեր մոտ մնա, մեր հետ ապրի, մեր հետ լինի, մենք երեխուն, բա թոռանս ով պիտի պահի, իրանք թող գնան գործի, ես թոռանս կպահեմ, սա ծնողական էգոիզմ է, չեն թողում ընտանիքը կայանա որպես ընտանիք, սիրելիներս։ Իհարկե, եթե ինչ-որ հատուկ պայմաններ կան, հատուկ պայմաններ, որ հնարավոր չի առանց դրա, ու միգուցե ինչ-որտեղ արդարացված լինի, որ ընտանիքը, ասենք,
երեխաները ամուսնանան, մնան ծնողների հետ, բայց հիմնականում եթե կա հնարավորություն, պետք է որ իրանք առանձին ապրեն սիրելիներս, որպեսզի տղամարդը իրան տղամարդս կա, այսինքն պետք է թուլացնես, հրաժեշտ տաս, լեքես, գիտեք, արջը ինչ է անում, մայր արջը, ինքը գիտեք, երկու տարի, 200-ից ավել կարծեմ, ձակերին պահում է, մենակ իրանց հետ է, ամեն օր առավոտից իրիկուն ձակերի հետ է, ձակերը համարը իրա հասակին են արդեն, մի քիչ են փոքր, մեկը ինքը իրանց դեռ իրանց հետ է, երկու տարի սովորացնում է, բայց մի օր է գալիս, գիտեք ինչ անում մայր արջը, շուռ է գալիս հանկարծակի, շուռ է գալիս ու սկսում է ձակերին կծել, ձակերը չեն հասկանում, ես մեր մաման էր, ինչ եղավ սրան, ինչի է մեզ կծում, կծում է ու չի թողում իրա հետևից գան, ինքը գնում է հենց տենում է գալիս են շուռ է գալիս, սկսում է կծել ցավացնել իրանց, գալիս է պահ, որ մայրը կտրում է հարաբերությունները, ասում է գնացեք աշխարհ, գնացեք ինքներդ արդեն կյանք վարեք, մինչև ստեղ էր իմ հոգատարությունը, գնացեք, ել չմոտենաք ինձ, տեսեք, սա շատ լավ խորհրդանշական բան է, որ պետք է ծնողները հասկանան, որ գալու է մի օր երեխային պետք է կտրեն իրանցից, երեխային կտրեն, որ երեխան հասունանա, թե չէ երեխան ամբողջ կյանքը երեխա է մնալու, դրա համար էս թողել բառը, ազայե բառը, հենց դա է նշանակում, թուլացնել, հրաժեշտ տալ, լքել, երկրորդ բառը, որ Ադամն ասում է, կհարի իր կնոջը, հարին դա դաբագ բառն է եբրայերեն, դաբագ գյո վերջուն, որը նշանակում է վազել հետևից, միաբանվել նրա հետ և իրար ամուր բռնել, այս էս ընդհանուր խորհրդանիշը ունի, այսինքն թողեցի իմ ծնողներին, վազեցի կնոջս հետևից, միաբանվեցի իրա հետ, իրար ամուր բռնեցինք, հա, սա է կոչվում ընտանիք, այս է դառնում ընտանիք սիրելիներս, իհարկե ինձ ճիշտ հասկացեք, շատ չի նշանակում արհամարես ծնողներիդ, մոռանաս ծնողներիդ, ոչ երբեք ոչ, ծնողներին պետք է պատվել, սիրել, հնարավորության դեպքում միշտ իրանց կողքին լինել, ինչքան հնարավոր է, եթե շատ-շատ ես ուզում, իրանք քո կարիքը շատ են զգում, կարաս ձեր շենքի կողքի շենքում իրանց բնակարան գնել, որ ինչքան կարող ես իրանց ամենուր թարմուտ սնունդ տանես տաս, բայց պիտի կապդ կտրես սիրելիս, որպեսի դու որպես ընտանիք հաճեք, որպեսի առանձին ընտանիք լինեք, հա, սիրելիս, այսինքն պիտի կարողանաս յարես քո կնոջը, հարես քո կնոջը, քո ամուսնուն, որպեսի մեկ դառնաք իրարեք և ընտանիք ձևավորեք, սիրելիներս, և դրա համար ես մի քանի պունկտ ունեմ գրած, որոնք ուզում եմ տղամարդու համար գրված ուզում եմ ասել, ուրեմ տղամարդը պետք է որոշում կայացնի դառնա նոր ընտանիքի գլուխ և կրի պատասխանատվություն ընտանեկան որոշումների համար, տղամարդը պիտի որոշում կայացնի դառնա ընտանիքի գլուխ և կրի պատասխանատվություն ամեն ընտանեկան որոշման համար, ոչ թե զոնքաճդ պիտի որոշում կայացնի քո տեղը կամ ծնողներդ, դու ինքը տան գլուխ ես, պիտի որոշում կայացնես, դու կարող ես զոնքաճին էլ խորհուրդ հարցնել, աներոջդ էլ, ծնողներիդ էլ, բայց որոշում կայացնողը միշտ դու ես, մի թող ուրիշները քո փոխարեն քո ընտանիքի համար որոշումներ կայացնեն, սիրելիս, էլի եմ ասում, լսի բոլորի խորհուրդը, հարգի բոլորի խորհուրդը, մանավանդ ծնողներիդ, իրանք քո վատը չեն ցանկանում, ոչ քո, ոչ կնոջը ծնողները, բայց վերջնական որոշումը միշտ դու պիտի կայացնես, լսի ընտանիքիդ անդամներին, կնոջդ, երեխաներիդ, բայց վերջնական որոշումը դու պիտի կայացնես, դա անգամ կարող լինի որոշում, որը որ քո ուզածը չի եղել, ոչ թե բոլորին լսես մեկը քո ասած անես, բոլորին լսելով անես են ինչ-որ ընտանիքի համար ամենալավն է, սիրելիս, օրինակ շատերը, շատ գիտեմ ուղղակի, ցավոք շատ գիտեմ, որ իրանք ապրում են ուրիշ ստանդարտներով, իրանք ապրում են իրանք ծնողների երազած ընտանիքի տեսքով, իրանք ծնողների գծագրած ընտանիքի տեսքով, հա, այս սենս լինի, դու պիտի սենս լինես, սենս պիտի լինես, սենս լինես, այսպիսի մի հատ պատմություն կա, մի կնոջ հարցնում են, ասում են, աղջիկդ ո՞նց է, վայ, ասում է, չեք պատկերացնում, այնքան լավ տեղ է ամուսնացել, այնքան լավ տեղ է ամուսնացել, մի հոյակապ, չքնաղ, մի հիասքանչ, աստուս նվեր ամուսին ունի, չեք պատկերացնում, ոչ թողում է աղջիկս գործանի, ինքը աշխատում է, ոչ թողում է աստիկ աղջիկս ճաշեպի, գալիս է ճաշա եփում, ամանները լվում, տները մաքրում, ասում է դու մենակ նստի մանիկյուր պեդիկյուր արա, հրաշքա ուղղակի, փեսա, ստենց փեսա, հնարավոր չի աշխարհում գտնել, ասում է հա ինչ լավ է, փառք Աստծո, բա տղետ ո՞նց է, ասում է սուս տղուցս մի պատ հարցրու, տղես դու չես պատկերացնում, մի հատ լիրփի հետ ամուսնացել, մի հատ լրփի հետ ամուսնացել, տղես դառել է փալաս,
Այդ լիրփը սաղորը նստած տուն է, ոչի բան չի անում։ Մատերն է լակ քսում, իրան համար դզվում է, փչվում է, գնում աստեղ, գնում անդե մանա գալիս, իր համար հավեսով ժամանակ անցկացնում, տղես, ամբողջ օրը աշխատում է, աշխատանքից գալիս է ճաշն է եփում, երեխեքին է կերակրում, տներն է մաքրում, ամաններն է լվանում, այդ լիրփը ոչի բան չի անում։ Տեսեք, նույն մաման խոսում է իր տղայի ու աղջկա մասին։ Ու ինչն է հետաքրքիրը, որ տեսեք, մոր դիրքը, երբ որ իր աղջկա ամուսինն է, այդպես պահում, ասում է, ինչ լավ տղայ է, աղջկաս լավ է նայում, բայց երբ որ իր տղայի կինն է, արդեն լիրփ է դա, որովհետև գիտեք ինչ, միշտ ծնողը իր կողմին է լավ նայում, և ուզի չուզի չզգալով կարող է հանկարծ սխալ խորհուրդներ տա։ Դրա համար շատ կարևոր է, որ դուք անձնական ընտանեկան խորհուրդներ ունենաք, և ձեր շատ հաճախ ձեր ընտանիքի խոսակցությունները տանից չհանեք սիրելիներս։ Որովհետև երբ որ տանից հանում ես, դու քո դռնից հանում ես դու խոսակցությունը, դա վատ հետևանքներ կարա թողի։ Դու կարող ես երկուսովդ կռվել, մի ժամ հետո բարիշել, բայց երբ որ մամատ է իմանում, որ կռվել եք, մամայիդ մեջ վիրավորանք է մնում, ու հետո կարող է միտեղից դուրս գա դա։ Դրա համար ձեր ներքին հարցերը մի հանեք տանից, ձեր մերսից, հա։ Մամաները շատ հաճախ սխալ են նայում, շատ հաճախ ուրիշ ձև են նայում։ Ես մի պատմություն եմ կարդացել առակած գրքում, առաջ կարդում էի, զգում էի, ախր այս աղջկան շատ են տանջում։ Հետո, բայց որ մի անգամ գիտեք ինչ հայտնություն ստացա, վերջերս մի քանի տարի առաջ, երկար տարիները կարդացել եմ այդ տեղը, մի հայտնություն ստացա, որ ախր չէ, որ ստա կիսուրի աշկերով է, նայեք կիսուրը ոնց է պատկերացնում իր հարսը ինչպիսին պետի լինի, առակած 32-ում է գրած, որ թագավորի մայրը ասում է ինչպիսին պիտի լինի մեր հարսը, ու նայեք ինչպես է ինքը պատկերացնում, 10, գիտեք, 15 խոսքում, առակած 31-ի 10-ից 31 խոսքերն է, մի հատ կարդացեք դա ու կիսուրի դիրքից կարդացեք, որտեղ ստե կիսուրն է գրում, կիսուրի խոսքերն է, մի հատ կարդացեք, տեսեք կիսուրը ոնց է պատկերացնում հարցին, տեսեք 15 խոսքում, ինչ է ասում կիսուրը, ինչպիսին պիտի լինա, նա դեռ գիշերն է վերկենում, իր տան կերակուրը տալի իր աղախինների բաժինը, ինչպիսին պիտի լինի իր հարսը, գիշերը պիտի վեր կանա, սաղին կերակրի, 18 խոսքում ասում է, նա ճաշակում է, որ իր աշխատանքը լավն է, նրա ճրակը գիշերը չի անգում, այսինքն սաղ գիշեր ճրակը վառն է, ու հետի աշխատում է, տեսեք, թող սաղ գիշեր հարսից աշխատի, չի թողում դաժե տղու կողքը քնի, գիշերը թո գործ անի, շարունակության մեջ գիտեք ինչ է գրած, գիշեր գրած է, ոնց է տանջվում այդ աղջիկը, առավոտից իրիկում, գնում ստե առևտուրը անում, ընդեղ ես իմ ինչ անում, ընդեղ բուրդա ճարում, մանա, կթանա, մանում է, ես իմ ինչ գուլպայա գործում, այս աղջիկը առավոտից իրիկուն աշխատում է, գիշերն է անգամ աշխատում, բայց իրա տղեն, պատկերացրեք, իրա տղեն գրած է ստեղ, ես կարդամ տղեն ինչով պետի զբաղվի, 23-րդ խոսքում, նրա մարդը հայտնի է դռներում, երբ որ նստում է երկրի ծերերի հետ, տղեն է պտի չգիտես խի երկրի ծերերի հետ նստի, գիտեք, ընդհանրապես ծերերը, որ հավաքվում են գեղամեջ կամ քաղաքի մեջ, էտի բանու գործ չունեցող ծերերն են, երբ որ արդեն տարիքները առել են, հավաքվում են իրար հետ, զրուցում են, իմ աստուն բաներ են խոսում, որովհետև արդեն տարիքը առած են, էտ ծերերի հետ գրածա տղես պտի նստի, իրանց մեջ հայտնի լինի, որ ես ինչ նայեք, բայց իր կինը պտի առավոտից իրիկուն աշխատի, տարապի, իսկ տղես պիտի հայտնի լինի, որովհետև այդ կինը իրան լավ անայում, լավ հագցնում է, գրած ամեն ինչ անում է, ինքը ոչի բան չի անում, այսպիսին չպիտի լինի ընտանիքը, սիրելիս ասեմ քեզ, այսպիսին պիտի չլինի ընտանիքը, ընտանիքում պիտի լինի սեր, համերաշխություն, պիտի ընտանիքում լինի այսպես, որ մեկս մյուսի կարիքները լրացնում ենք, եթե դու չես կարա այսօր գործ անես, ես քո տեղը կանեմ, եթե դու հիվանդ ես, ես քո տեղը ամաները կլվանամ, դա քո գործն է, գիտեմ մեր տան մեջ, բայց եթե դու հիվանդ ես, ես կլվանամ, եթե դու հոգնած ես, կասեմ նստի, այսօր ես քեզ լավություն, ուրախացնեմ քեզ, լվանամ ամանները, այն որ ասում են, հայերն ասում են, չիները չի ընկնի, եթե մի հատ աման լվաս, կամ զիբիլը տանես, դու այսօր թափես, հա, տղամարդը տան գլուխն է, բայց այդ գլուխը պետք է ճիշտ դիրքում լինի, ծննդոց 3:16-ում, տեսեք, ծննդոց 3:16-ում Աստված դնում է օրենք, ասում է, մարդը իշխի կնոջ վրա, սա հոգևոր պրինցիպ է, մարդը պիտի տան իշխանը լինի, պիտի գլուխը լինի, պիտի իշխի, և մենք նայելու ենք տղամարդը ոնց պիտի իշխի, հա, ոնց պիտի իշխի տղամարդը տանը, տեսեք, տղամարդը տան դիրիժորն է, և ոնց փայտիկը շարժիք, ընտանիքը հետ կոմ պիտի տեղ շարժվի,
Բայց ոչ թե գժվացնի ընտանիքը, մի հատ վազեք ես քո, մի հատ ենք ոնց, ոչ, ինքը պիտի ճիշտ դիրիժորը, գիտեք, որ նա գործը դիրիժորի։ Դիրիժորը պիտի ճիշտ փայտիկը շարժի սիրելներս։ Եթե սխալ փայտիկը շարժեց, երաժշտությունը սխալ կգնա։ Տեղերը կփոխեն, երաժշտական գործիքները սխալ կնվագեն։ Ինքը այդ ամեն ինչը ինքն է ղեկավարում։ Հիմա ոնց պիտի լինի, հիմա կտրուկ վայրեջք կա, թե վերելք կա, վերապրումները, էմոցիան, ամեն ինչը դիրիժորն անում է։ Հա, ամուսին այդ դիրքում պիտի լինի, ինքը պիտի այդ ամեն ինչի վրա կարողանա դիրիժորություն անել։ Պիտի հսկի, հա, սիրելներս։ Եվ տղամարդը իսկական ծառայությունը հայր լինելն է տանը նաև։ Տղամարդը պիտի լինի տան հայրը սիրելիս, հա։ Գիտես աշխարհի թմրամոլների, համասեռամոլների, դաժան մարդկանց մեծ մասը անհայրության պտուղ են։ Երբ որ տղամարդը տան գլուխը տան տեղում չի, երբ որ տան գլուխը տեղում չի, ամեն ինչ կարա լինի։ Իմ աղջիկը դպրոցում, աղջիկների դպրոցում մի տղա կար, որը որ իրան շատ վատ էր պահում, համադասարանցի չէր, բայց նույն տարիքի էին, հա, ամբողջ դպրոցում իրան ճանաչում էին, շատ վատ էր պահում, տղաներին ծեծում էր, անկարգ էր, դպրոց ընդհանրապես շատ քիչ էր գալիս, ու հետո գիտեք ինչ, մի օր էլ ինքը կախվեց այդ տղան, ինքնասպան եղավ։ Բայց հետո, որ իր կյանքը իմացանք, պարզվեց, որ երեխայի աչքի առաջ, այդ տղայի աչքի առաջ, 10 տարեկան հասակում մոտավոր, իր աչքի առաջ պապան հարբած եկերատուն ու մամային սպանել է, և պապան մտնվում է բերդում։ Հիմա տեսեք, եթե պապան տեղում չի եղել, ընտանիքը ոնց կարա կարգին լինի, ընտանիքը արդեն փշրվեց։ Այդ երեխայի ստրեսը դուք պատկերացնում եք, մենք էլ չենք հասկանում, ինչի այդ երեխան այդքան չար։ Չար էր, որովհետև իր պապան իր տեղում չեր եղել ու ընտանիքը քանդվել էր վերջնական։ Դրա համար տղամարդը պիտի տան հայր լինի։ Եթե տան հայր չեղավ, երեխաները թմրամորել կլինեն, մարդասպանել կլինեն, ինքնասպանություն էլ կանեն, եթե հայրը տեղում չի։ Եվ տղամարդը պիտի տան իշխանը լինի, սիրելիս։ Տղամարդը պիտի իշխի տան պրոբլեմների վրա, աստծի խոսքի իմացությամբ իշխի իհարկե, ոչ թե ինչ-որ դեսպոտա դառնությամբ, իշխի տան պրոբլեմների վրա, տան հիվանդության վրա, եթե տուն հիվանդություն կա, դու որպես տղամարդ պիտի ձեռը դնես, աղոթես, դա գլուխ ես դու, և օտությունը քեզնից է իջնում տան վրա, դու կարևոր հոգևոր դիրք ունես ընտանիքում, գիտես կապչունի դու ինչքան ես դա տեսնում, հոգևոր աշխարհում պրինցիպներ կան, որոնք չեն փոխում, հոգևոր աշխարհը ունի իր սկզբունքները, և այդ սկզբունքով տղամարդը տան գլուխն է, երբ որ ձեռը դնում է, տան գլխից օծություն է բժշկարար իջնում է երեխաների կնոջ վրա։ Դրա համար դու պիտի իշխես տան հիվանդությունների վրա, ընտանեկան իրադարձությունների վրա պիտի իշխես, ուսում է երեխաների և այլը տարբեր հարցերը, պիտի դու այդ ամեն ինչի վրա ղեկավարես, ոչ թե ասես, այ կնիկ դե մի բան արա, էլի ես երեխան երկու չստանա, գնա ծնողական ժողով խայտառակ եղի, ես գնացողը չեմ։ Չէ, եթե խայտառակ կրնելու բանա, ալավա դու գնաս խայտառակ կրնես, տեղյակ կրնես ընդհանրապես, դու պիտի տեղյակ կրնես տարբեր իրավիճակներից։ Մենք մի հումորիկ պատմություն ունեցանք, մեր եղբայրներից մեկը այնքանով տեղյակ չէր իր երեխայից, դասարանից, որ գնացել էր դպրոց ծնողական ժողովի, ու գիտեք ինչ էր արել, գնացել էր ծնողական ժողովի ու ուրիշ դասարան էր մտել, ուրիշ դասարանի ծնողական ժողովի էր մասնակցել, որտեվ չգիտեր, որ իր երեխու դասարանը չի, ոչ մի բան էս տեղյակ չէր։ Ավելին ասեմ, վերջում էլ դասարանի վարակույրների գումար էին հավաքել, ինքն էլ գումարը տվել էր, դուս էր եկել դասարանից, բայց դա պարզվել էր լրիվ ուրիշ դասարանա գնացել, ինչի, որովհետև ուղղակի տեղյակ չի իր երեխայից։ Տեղամարդը պիտի իշխի նաև ընտանեկան ֆինանսների վրա, պիտի առաջնորդի ֆինանսները, հա, ոչ թե նստի մեծ-մեծ խոսա, ճողճող բաներից խոսա, իսկ ինը գնա 3 սմեն աշխատի, ինքը ուղղակի ցույց տա ինչքան տան տղամարդ է, ցիգանների մոտ է տենց, գիտեք ցիգանները նստում են, կանայք գնում են, մանը գուշակություն են անում, գողություն են անում, բերում են իրանց, պահում են, ցասխան սկզբունք է սիրելիներ, տղամարդը պիտի այդպեսին չլինի։ Հա, ինքը պիտի գնա, ինքը պիտի իր հարցերը լուծի, առաջինը ֆինանսական հարցերը, որ ընտանիքում դիրի ապահովություն ֆինանսական, դա իր վրա է։ Առակած 24-30-34 խոսքերը, 30-34 դա ծույլի մասին է ընդգրված, թե ծույլի ինչպիսին է, կարող եք կարդալ հետո։ տղամարդը պիտի իշխի սատանայի վրա, սիրելիս, տղամարդը պետք է իշխի սատանայի վրա։ Մաթեոս 12:29-ում գրված է, Հիսուսն ասում է, ոնց մեկը կմտնի մի զորավորի տուն, կհափշտակի, եթե առաջ չկապի նրան։ Հա, մենք պիտի իշխենք սատանայի վրա և թույլ չտանք, որ սատանան մտնի մեր տունը
ու կապի ու ինչ ուզենա անի ընտանիքում, խառնաշփոթ բերի, կռիվներ բերի եւ տարբեր բաներ բերի։ Եվ տղամարդը մենք պետք է հասկանանք նաեւ որ նաեւ տան քահանան է։ Եվ ամուսինը տան քահանան է եւ ընտանիքը փոքր եկեղեցի է եւ դու պետք է գիտես քահանայական ծառայություն անես տանը։ Քահանայական ծառայություն, օրինակ ես տանը ամեն օր երեկոյան աղոթում եմ երեխաներից քնելու համար։ Հա, օշնում եմ իրանց քունը, Աննայի քունն եմ օշնում։ Հիվանդություն են ունենում, ձերս դնում եմ, աղոթում եմ, որ իրանք բժշկվեն։ Ասացի արդեն շաբաթը մեկ անգամ ամեն շաբաթ օր հաղորդություն ենք ընդունում։ Ես տան քահանան եմ, ես պիտի քահանայական դիրքում մտնեմ ընտանիքում։ Հաջորդը, տղամարդը տան բժիշկն է, ասենց ասեմ։ Ինքը բժշկում է կնոջ կոտրած սիրտը, եթե ինչ որ բան ա եղել, երեխաների կոտրված սիրտը, երեխաները հազար ստրեսի մեջով են ազդում։ Դասարանում մեկը իրեն չհասկացավ, մեկը նեղացրեց, մեկի հանդեպ ինչ որ զգացմունք կառաջացավ, վիրավորեցին, հազար բան կարա լինի ընտանիքում։ Տղամարդը պիտի կարողանա բժիշկ լինի տան, հա սիրելներս։ Այսքան ինչ վերաբերվում է հենց տղամարդու այդ ինչպիսին լինի, եւ ասեմ մի բան եւս, եթե ամուսինը կարենա կնոջը թագուի դարձնի, ապա կինն էլ նենց կանի, որ ինքը թագավոր դառնա։ Բայց եթե կնոջը ուզում է ստրուկ դարձնես, դու ինքդ քեզ ես գցում ստրկության մեջ իրենից, որտեվ այն կինը, որ քեզ չսիրելով է ենթարկվել ստրկանումը, ինքը քեզ երջակություն չի կարա բերի, դու կընկնես դժբախտության ստրկության գիրկը։ Դրա համար դու երբ որ տեսնում ես մի բան խանգարում է ձեր ընտանեկան երջակությանը, սկսի կտրել քո մեջ, ոչ թե կնոջդ մեջ, սկսի բաներ կտրել քո մեջ։ Մի անգամ Միքելանջելոյին հարցրել են, ասել են. Լսի Դավիթը, ոնց Դավիթը գիտեք, հա Դավիթի արձանը շեդևր է, մի քանի մետրանոց շատ մարմարից սարքել է Միքելանջելոն ու հարցնում ասում են, ոնց կերտեցիր այս արձանը, այս sense շեդևր ոնց դու կերտեցիր։ Գիտեք Միքելանջելոն ինչա պատասխանել։ Ասում է, ես վերցեցի մի հատ քարի կտոր, ժայռի կտոր, ու իրանից ուղակի հեռացրել եմ ավելնորդը։ Ավելնորդը հեռացրել եմ, մնացել է Դավիթը։ Այդ այնց հեռացրու քեզանից ավելնորդը, կմնա իսկական տղամարդ, որը որ կնոջը կսարքի թագուհի, հա։ Առաջի Կորինթացից 11:7-ում գրած է. «Մարդը Աստծո փառքն է, կինը մարդու»։ «Մարդը Աստծո փառքն է, կինը մարդու»։ Այսինքն, տեսեք, կինը ոնց որ լուսինն է, որը որ լուսավորվում է արևով։ Լուսավորվում է արևով, հա։ Քո արտացոլանքն է կինդ։ Կինդ քո արտացոլանքն է սիրելիս։ Ոնց որ արևը խփում է լուսնին, մենք լուսնի վրա լույս ենք տեսնում, բայց այդ լույսը արևի լույսն է, ոչ թե լուսնի։ Լուսինը ինք իրանով լույս չի տալիս, արեգակն է լույս տալիս, բայց արտացոլանքից մենք լույս ենք վերցնում, ճիշտ է։ Նույնը կինը քո արտացոլանքն է։ Այսինքն, դու քեզ հայլու մեջ որ տեսնում ես, հայլու մեջ քո կինն է, ասենց ասեմ։ Նորմալ չի, չէ՞, դու նայես հայլու մեջ, ասես, գիտես ինչ կա։ Ինչ որ ունքերս դուրս չի գալիս, սպասի մկրատը բերեմ, մի քիչ կդրեմ, ու փորձես հայլու մեջ կդրես, քո մեջ ես չէ կդրում, քո վրա ես կտրում, կամ մազս կտրեմ, դու քո վրա ես կտրում, ոչ թե հայլու մեջ։ Շատ տղամարդիկ փորձում են հայլու մեջ, կնոջ վրա փոխեն մի բան։ Կինդ քո արտացոլանքն է, դու փոխվի, արտացոլանքդ էլ լավը կլինի սիրելիս, հա։ Քո վրա պիտի փոխես, ոչ թե հայլու մեջ։ Մաթեոսի ավետարան 7:12-ում ասում է, ինչ ուզում ես քեզ անեն, դու արա։ Եփեսացից 5:21 գրված է, իրար հնազանդ եղեք, կանայք հնազանդ եղեք, եւ գրած է, ամուսիներ սիրեք ձեզ կանանց։ Սիրեք, հա։ Եվ գիտես ինչն է հետաքրքիր, այս խոսքը շատ հաճախ ես տեսել եմ, որ տղամարդիկ բերում են ու ասում են, կին հնազանդ եղի։ Եփեսացից 5:21-ն է, ես այդ տեղը կարդամ, նայեք, իրար հնազանդ եղեք Աստծո վախով, կանայք հնազանդ եղեք ձեր մարդկանց, ինչպես Տիրոջը, մարդը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսը եկեղեցու գլուխը, եւ ինքն է մարմնի փրկիչը, բայց ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, այնպես է կանայք հնազանդ եղեք իրենց մարդկանց ամեն բանի մեջ։ Եվ կինը, մարդը կարդում է ու ասում է, չես տենում ինչա գրած, այ կնիք հնազանդ եղի կին։ Սիրելիս, ես տղամարդկանց միջացնում եմ, ուրիշի նամակը մի կարդա, այսքան մասը Աստվածաշնչի մի կարդացեք, տղամարդիկ, սա ձեր համար չի, այսքան տեղը արագ թռեք, անցեք վրա եւ շարունակությունը կարդացեք, սա ուրիշի նամակը։ Պողոսը պարզ գրում է, կանայք հնազանդ եղեք, չի ասում ամուսիններ, ասեք ձեր կանանց հնազանդ լինեն, թողեք թող իրանք կարդան, իրանք որոշեն հնազանդ լինեն։ Հաջորդը այնտեղ գրում է, մարդիկ սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն է սիրեց եկեղեցին, իրանձը մատնես նրա համար։ Կանայք էլ ասում են, դու էլ պետք է ինձ սիրես, ոնց որ Հիսուսն է եկեղեցին սիրել,
քո անձը իմ համար մատնես, գնա մեր իմ համար, չես սիրելի կանայք, սա ձեր համար չի գրած, սա տղամարդկանց համար է, ուրիշի նամակը մի կարդացեք, դուք ձեր բաժինը կարդացեք, հնազանդ եղեք, տղամարդիկ, դուք էլ ուրիշի նամակը մի կարդացեք, կանանց բաժինը մի կարդացեք, դուք էլ գրածը սիրեք ձեր կանանց, ինչպես տկարանոթների Պետրոսն ասում է, այդպես սիրեք իրանց, բարձացրեք իրանց, հա, սիրելիներս, գիտեք, խնդիրը ինչու՞ է այսօրվա աշխարհի, ցավոք սրտի այսօրվա աշխարհը, գիտեք ինչ արի, կորցրել է, ասենց ասեմ, կորցրել է այդ իրականությունը, կանայք կորցրել են իրանց կանացիությունը, տղամարդիկ կորցրել են իրանց տղամարդկությունը, այսօրվա աշխարհը դրա մեջ է, այսօր աշխարհը գնում է միջին սերի, տղամարդ չկա, կին չկա, բոլորը գնում են, ես էսպես անունեմ դրել, կոնչիտայացման, մի հատ կոնչիտա կար, հաղթեց ինչ որ մի հատ երգ, հիշում եք, կիսատղամարդ, կիսակին, բոլոր աշխարհը, տեսեք, գնում է կոնչիտայացման այսօր, ահավոր ձևով, ռեկլամա գնում ամեն տեսակ, գովազդը գնում կոնչիտաների, բայց մենք կանչված ենք ունենալ տրադիցիոն ճիշտ ընտանիքներ, Փառք Աստծուն, լավ, հիմա եկեք խոսանք կնոջ մասին, կնոջ ծառայությունը, տեսեք, մանը, Եվայի անկումից հետո, մինչև Հիսուսը, կնոջ ծառայությունը ահավոր անկում ապրել, ահավոր, ահավոր, գիտեք ինչ կարգի, տեսեք, կինը համարյա ոչ մի բան էր առաջ, մինչև Հիսուսը, այնքանով էր ոչ մի բան, որ հռոմեական կայսրությունում ընդհանրապես կնոջ տարիքը հաշվում էին ամուսնանալուց, երբ որ ամուսնանում էին, այդ ժամանակ մայից հաշվում էին տարիքը, իսկ հունական Հունաստանում ընդհանրապես ինքը ազգություն չուներ մինչև ամուսնանալը, ինքը ազգություն չուներ, ինքը պրոստը մի հատ երևույթ, մի կին է, որը որ մինչև մի հատ տղամարդ չվերցնի իրան, ինքը ոչ մի բան է, հրեաների մոտ անգամ նայել եք, հա, գրած է Աբրահամը ծնեց Իսահակին, չի գրած Սառան ծնեց Իսահակին, որտեղ կինը ինքը իրանով ինքը երկրորդական շատ անկումային դիրք ուներ, Ադամից սկսած, հա, երբ որ պտուղը Եվան ճաշակեց, բայց նայեք, ծննդոց երկրորդում գրած է, որ 21 խոսքում գրած է, որ Տերը քուն բերեց եւ կողի ոսկորից Ադամի Եվային սարքեց, այսինքն Ադամի մոտ ինչ որ բան պակասեց, հա, հասկանում եք, ինչ որ բան պակասեց եւ կինը լրացնում է այդ պակասը մարդու կյանքում, այդ ոսկորը լրացնողը կինն է, դրա համար մենք պիտի հասկանանք, սիրելիներս, որ կինը ինքը պիտի լրացնի մարդու կարիքները, կնոջ ծառայությունը հենց առաջնային, այդ լրացնել ամուսնուն, ոչ թե լրացնել, այսինքն սուսացնել, այլ լրացնել են պակասը, այդ կողի ոսկորը, հա, իմանը, երկրորդ գլխի 18 խոսքն է կարծեմ, Աստված ասում է, ինձանից ասում է, քնացնեմ Ադամին, մի հատ օգնական սարքեմ, չէ, օգնական ցելիս, Ադամի համար օգնական սարքեմ, օգնական ոչ թե հոգնական, հետարը պետք չի ավելացնել, պետք չի հոգնացնել, հա, Ադամին, ամուսնուն հոգնացնող չի սարքել Աստված, ամուսնուն օգնող է սարքել, օգնական ոչ էլ նշանակում է գոգնոցով մեկը, հա, ինչ որ մեկը, որ մշտապես գոգնոցով է, չէ, սիրելիներս, գիտեք, աբանը, նախագահի օգնականը գոգնոցով քեզ չի դիմավորում, այսինքն ինքը կարևոր դիրք ունի, նախագահի օգնականը, կինն էլ ամուսնու կողքը կարևոր դիրք ունի, գոգնոցով մեկը չի, խալաթով մեկը չի, հոգնականը չի, ոչ այս ծայրահեղությունը, ոչ այն, ինքը ամուսնու կողքին է, որ բարձրացնի ամուսնուն, հա, իհարկե դուք ասես գաղատացես երրորդ գլխում, ասում ա, չկա էլ էկ, չկա արու, էլ տարբերություն չկա, կա տարբերություն, աստվածապաշտության մեջ տարբերություն չկա, բայց ամուսնական կյանքում իհարկե կա տարբերություն, ամուսինը տան գլուխն է եւ կինը օգնականն է, սիրելիս, հա, մի անգամ մի պատմություն կա, հա, այսպեսի, ուղղակի ամուսիններն էլ պիտի հասկանան, որ օգնականը դա գոգնոցով մեկը չի, այսպեսի մի առակ կա, հա, բոլոր են ամուսինների համար, ովքեր իրանց կնոջ են, գիտես ոնց են նայում, դե մի հատ կին ունեմ, հինգա ծիրած ունեմ, էսի երեխեքիս մաման ա, դե կնիկս որն ա, երեխեքիս մաման ա, մի հատ էսպիսի առակ կա, ուրեմ ցուլն ու առուծը մի օր զրուցելուց են լինում, երևի լսել եք շատերդ, ցուլը ասում ա, լսի ասում ա, ինչ կա չկա կյանքից հետ, էսքոմ ենքոմ, ասում ա, նորմալ ամեն ինչ, տուն, տեղ, երեխա, կին, սենց ամեն ինչ լավ ա, ձակի էր սենց ասած, մեկ երեթ րոպեին առուծի կինը կանչում ա, ձենա տալիս, առուծ արի, ես առուծը շուրա գալի ասում ա, ցուլին ասում ա, ցուլ ջան գնամ էլի կինս կանչում ա, ցուլը սկսում ա ծիծաղալ, ասում ա, լսի դու ինչ դեմք ես,
Ոնց թե քինես կանչումը։ Ինչ անենք որ կանչումը։ Ասում է, չես տենում քանի հատ կով ունեմ ես։ 100 հատ կով ունեմ, ասում է։ Որ մեկին ուզում եմ, իմն է։ Ես եմ որոշում այսօր որն է իմը։ Ինչ է նշանակում, ասում է, քինես կանչումը գնամ։ Քինն ով դարա որ որ մի կովը կարա ինձ ասի մի հատ արի։ Գիտեք, այս առուտը շուրա գալի, ասում է, ես քեզ լավ եմ հասկանում, առուտ ջան, բայց ինձ էլ հասկացի, քոնոնք սախ կով են, իմ առուտը, ինձ առուտ է կանչում։ Այ ինձ առուտ է կանչում։ Այ պիտի մի բան հասկանան ամուսինները, որ իրանց կինը առուտ է, եւ կանայք էլ պիտի հասկանան, որ իրանք իրանց ամուսնու կողքը պիտի առուտ լինեն, հա սիրելիներս։ Սա շատ կարևոր բնութագիր է։ Լավ, ծննդոս 1:28-ում ասում է, աճեցեք, շատացեք, լցրեք երկիրը եւ իշխեք նրա վրա։ Եվ կնոջ ծառայությունը գիտեք ինչն է, Առակած 14-ի 1-ում ասում է, կների իմաստունը շինում է տունը, բայց հիմար իր ձեռով քանդում է այն։ Կնոջ ծառայություններն ենք հիմա կարող ես գրել, օգնել տղամարդուն հասնել իր նպատակին։ Օգնել տղամարդուն հասնել իր նպատակին։ Գիտեք որն է Սառայի ու Եվանը, Դավիթի կնոջ տարբերությունը։ Սառան օգնեց, որ Աբրահամը ունենա զավակ, իսկ Դավիթի կինը ինքը անարգես Դավիթին, դրա համար անզավակ մեռավ, որտեղ ասաց, «Էդ ինչ էր, դու խայտարակ եղար, տկլոր քո ծառաների առաջ պարում էիջ, հա»։ Այսինքն կինը պիտի օգնի տղամարդուն հասնել իր նպատակին, պիտի լինի գործընկեր։ Աստված վերցեց Ադամի սրտի մոտից կողի ոսկորը, ոչ թե ուղեղի մոտից, հա։ Եթե չես գրավում դիրքը ամուսնուց սրտի կողքը, սիրելիս, ստեղ պիտի գրավես, եթե չես գրավում, ուրիշն է գրավելու։ Հաստատ իմացի, ուրիշը կգրավի։ Ուրիշը կգրավի, միշտ հանդիպում են, գտնվում են կանայք, ովքեր կարողանում են գրավել ամուսնու կողքը, իրանց տեղը։ Որը որ գալիս է փաղաքշական նուրբ, կինը տունը ղժղժում է, այդ աղջիկը մնա քաղցր խոսքեր ասում, ինչ կարծիք ես, ում կողքն է ինքերան լավ զգալու։ Դրա համար գրավի ամուսնու սրտի կողքը, որ ուրիշը չգրավի, ուղեղ կողքից իջի, իջի ուրիշ տեղ։ Ես մի ծանոթ ունեմ, գիտեք, ինքը բարձր դիրք հայտնի մարդ է, ինքը մանը մոդայի սալոն ունի, մեծ հայտնի է շատ Ռուսաստանում, ինքը իրա սալոնը, հա, ինքը գիտեք ինչով է զբաղվում, իրա սալոնը աղջիկներ է տրամադրում, մոդելներ, ռեստորան, ասենք երկու ժամով շատ թանկ, որ ինչ-որ միլիարդատերեր ցանկանում են, վճարում են, որ այդ աղջիկը այդ ռեստորանում հաց ուտեն։ Ինչի համար, որ այդ բան գիտես, ինչ ուզում են գնան ռեստորանում հաց ուտեն, բայց կնոջը չեն ուզում, որ ուղեղը չսղոցի։ Ուզում են մեկը իրանց հետ նստի, ուղակի հաճելի զրույց անցկացնի։ Մարդիկ մեծ գումարներ են վճարում, այդ մարդը միլիոններ է աշխատում դրանով։ Ինչի՞, գիտեք ինչի՞, որովհետև իրանց տանը իրանց ուղեղը սղոցում են, իրանց տանը կինը ոչ թե սրտի կողքն է, ուղեղի կողքն է, ամեն ինչով սղոցում է։ Նե անգամ եթե մարդը ցխալ արի, փորձի բարձրացնես իրան, եթե շեղվել է, փորձի հետ բերես սրտի կողքից, ոչ թե ուղեղից, սիրելիս։ Հաջորդը, կինոջ ծառայությունը պիտի հնազանդ լինես, սիրելիս։ Եփեսացիս 5:22-ում ես կարդացի, հա, հնազանդեցեք ձեր ամուսիններին ոնց որ տիրոջը։ Եթե չես կարողանում հնազանդվել, հա, սենց ասեմ, որպես ամուսին, հաշվի տիրոջն ես հնազանդվում, այ հենց հնազանդվի։ Միգուցե իր հնազանդությունով շահես իրան, ամուսինս շահվի դրանից։ Գրված է, որ կանայք շահեն ամուսնուն կանացի վարքով, հնազանդությունով, սիրով, խոհիմությունով, հա։ Երեմիայի 31:22-ում գիտեք ինչ է գրած։ Կինը շրջապատի մարդուն, բուլղարերենում գրած է, սիրով և հոգատարությունով։ Այս շրջապատի մարդու սիրով ու հոգատարությունով, սիրելիս։ Սիրը հոգատարությունը կանանց վարքի կարևոր բաղադրիչներ են։ Առակած 12:4-ում ասում է, առաքինի կինը ամուսնու պսակն է, բայց ոսկորների մեջ փտությունը նախատիկ բերող է։ Առաքինի կինը ամուսնու պսակն է, սիրելիս։ Դրա համար, սիրելի քույրիկներ, ուշադիր եղեք, թե ինչ դիրք եք կառուցում ձեր ամուսնու շուրջը։ Կինը կշրջապատի մարդուն սիրով և հոգատարությամբ, սիրով ու հոգատարությամբ, սիրելիս։ Լավ, անցնենք առաջ, հիմա երեխաների կարգավիճակը, երեխաների, ընդհանրապես երեխաները, հա, ոնց դաստիարակել եւ այլը եւ այլը։ Տեսեք, երեխան չի ծնվում մոդայից, դե բոլորը երեխա ունեն, մենք էլ ունենանք, կամ չունենանք, ասելու են չբերա, սկսել են բամբասել։ Ոչ, երեխան դա Աստծո տված օրհնություն է, որոնց հանդեպ մենք պիտի հատուկ ուշադրություն ունենանք, եւ պիտի դաստիարակենք միայն դրական խոսքերով,
Երեխան Աստծո օրհնությունն է քո կյանքում։ Ուզել ես չես ուզել կապ չունի, ինքը Աստծո օրհնությունն է սիրելիս։ Եվ այդ օրհնությունը պիտի ճիշտ դասերակվի, դու պիտի ճիշտ խոսքերով խոսակ երեխաների հետ, հա, ճիշտ վարքով պիտի լինեք իրանց հետ, հա, իրավիճակներին իրանց հետ կապած ճիշտ անուններ պիտի դնեք, հա։ Դրա համար ես ուզում եմ մի քանի պունկտ գրես քո մոտ երեխաների դասերակություն։ Ուրեմն առաջինը՝ պատասխանեք երեխաների հարցերին։ Առաջինը՝ պատասխանեք երեխաների հարցերին։ Չպատասխանած հարցերը բերում են բաժանում, լքվածություն, ձեր եւ ձեր երեխաների մեջ ինչ-որ անջրբետ են բերում։ Ու ասեմ քեզ, միևնույնն է, դու չպատասխանես, ինքը ուրիշ տեղից է պատասխաններ ստանալու, ոչ ճիշտ։ Փողոցից է ստանալու, ոչ ճիշտ։ Դրա համար ավելի լավ է դու պատասխանես։ Օրինակ, ո՞նց ես ծնվել, ո՞նց ա ծնվել, ինչի մենք մեքենա չունենք, հա, ինչի հարևան երկու հատ մեքենա ունի, մենք չունենք, ով ա ինձ բերել, արագիլ է թե մոր քուրի հարսը, որտեղից բերեցին, չամադանով բերեցին ինձ, թե պոեզը բերեց, եւ սիմ, ինչ չգիտեմ, ինչ հարց ուզում ա տան, ինչքան ուզում ա տարօրինակ հարցեր տան, պատասխանեք իրանց հարցերին, հա, ինչքան ուզում ա հարց տան, ինչի պապա մենք այսքան աղքատ ենք ապրում, մի ցրի, պատասխանի կոնկրետ պատասխան տուր։ Երեխաները թող ունենան պատասխաններ բոլոր հարցերին, հա։ Պարտադիր չի խորը պատասխաններ տաս մարդուն կցես, երեխոն կցես այդ հիասթափության ու ստրեսի մեջ, բայց ամեն հարցի պատասխան տվեք սիրելիներս։ Հաջորդը՝ ուշադրություն դարձրեք երեխաներին։ Ինչքան էլ ուզմած զբաղված ես, ուշադրություն դարձու։ Ինչի՞ ես տխուր, այ բալա։ Ինչի՞ աշկերդ մի տեսակ։ Այսօր դուրս չի գալիս, ոնց որ մի քիչ ոտը ցավում է, հələ բացի նայեմ։ Հա, ուշադրություն դարձրեք, հա, մի անտեսեք երեխաներին։ Երրորդը՝ քաջալերեք ձեր երեխաներին։ Առակած 22:6-ում գրված է կրթիր երեխային իր ճանապարհների համեմատ, որ ծերացավ էլ չհեռանա նրանից։ Իր ճանապարհների համեմատ։ Սա գրեթե ի՞նչ նշանակում։ Եթե երեխա սիրում է ամբողջ օրը ասում, «Մամ, մի հատ մազերդ կդրեմ», «Պապ, մի հատ գաս մազերդ կդրեմ», «Կլինի ես քեզ թրաշեմ», «Պապ, լավելի խնդրում եմ»։ Տեսեք, դա նշանակում է ինքը ծնվել է Վարսավիր։ Օրինակ, հա, մի փորձի իրան դաշնակահար սարքես։ Մեծացել է ուզում Վարսավիր դառնաս, մեզ չէ, մենք որոշել ենք դու դաշնակահար դառնաս։ Տրագեդիա կլինի երեխային։ Ընդհակառակը կրթի իր ճանապարհների համեմատ, երեխա ժամանակվանից տես ինչ ա ինքը սիրում, ինչի մեջ ա լավ, փորձի դրա մեջ գտնել իրան մասնագիտություն, օգնել իրան, փորձի դրանով տանես իրան առաջ, թող ինքը աշխարհի ամենալավ Վարսավիրը լինի։ Թե ավելի լավ ա, գիտեք ինչ, նախագահի Վարսավիրը լինի երկրի, քանզ թե չստացված դպրոցի դաշնակահար լինի, մինչև 80 տարեկանը դպրոցում դաշնակահար պապիկ լինի։ Ինչի՞, կրթեք իրա ճանապարհների համեմատ, տես ինչ ա իրա մոտ լավ, ինչ ա լավ ստացվում, ինչ ա սիրում, դրա ուղղությամբ իրան տարեք սիրելիներս, հա։ Հաջորդը՝ ընկեր եղեք երեխաների հետ։ Եթե երեխան գալի ասում ա, «Պապ, սիրահարվել եմ»։ Աղջիկ երեխա 10 տարեկան, մի խփի գլխին, ասա, «Չես համաչում, անամոթ ես, ինչ ես ասում»։ Նստի կողքը, ասա, «Հա, լասա, հələ պատմի տենա միշտ տղայա»։ «Լավ, էլի այդ տղեն»։ «Բա չես կարծում, կարող ու մի քիչ հələ շուտ ա, թե հələ վաղ ժամանակն ա արդեն, հա, ժամանակն ա»։ «Լավ, հələ տենանք, հələ լավ, հələ արի վաղը գգաս, կասես ոնց ա զարգացել, հա, ձեր հարաբերությունները, ինչ ա նշանակում սիրահարվել եմ, ինչ ես զգում»։ Սկսի խոսալ հետը, որ կտրես, ասես, «Ամոթ ա, երեխան չի կարելի սիրահարվիկը փակվի քո համար»։ Ընկերուն ա պատմելու սիրավելը, ընկերուն գնալու այդ տղուն ասի խայտարակ կլինի։ Դրա համար կիսվեք իրանց հետ, ուշադրություն դարձրեք, քաջալերեք, ընկեր եղեք իրար հետ։ Մի կարևոր բան հայերին ա վերաբերվում մանավանդ, սեռական դիսկրիմինացիայի մի ենթարկեք։ Տղայա ուրեմ տղայա, աղջիկա ուրեմ պիտի ծառայի իրան, Հայաստանում ընդունված է, հա։ 18 տարեկան աղջկան ասում են 7 տարեկան տղեն ջուր ա ուզում, «Աղջի, չես լսում, ախպերը ջուր ա ուզում, գնա բեր»։ Այդ ախպերն ով դարավ 7 տարեկան, որ պիտի հրամայի քուրիկին 18 տարեկան ջուր բեր։ Սուսփուս, ասեք տղա ջան, գնա քո ջուրը վերցրու, մի հատ էլ քուրիկին կբերես։ Երբեք սեռական տարբերություն մի դրեք, Հայաստանում աղջիկների 90% լքվածություն ունեն, տարապում են լքվածության ձեռը, որտեղ երեխա ժամանակվանից իրանք ախպեր են ունեցել, իրանց հասվել է, դու երկրորդական ես։ Ես իմ ծանոթներից մեկը, կնոջը տարել էր հիվանդանոց էխոյից, ստուգել էին, տեսել էին երկու աղջիկ ազույգ ներսում, թողել էր հիվանդանոցում, մեքենայը վեկել էր տուն, սկիչել էր սպասել հետը գարտուն։ Հետևանքը գիտեք, միշտ էլ ինչ-որ հետևանք ունենում ա, հոգևոր բաներ ա դա, երեխաներից մեկը մահացավ հենց փորի մեջ սիրելներս։ Չի կարելի այդպես սխալ քայլեր անել, չի կարելի բան դնել, ինչ-որ դիսկրիմինացիա անել, հա, տարբերակել իրարից։
Հաջորդը կարևոր բան նույնպես, հանդիմանեք երեխաներին, սիրելիներս։ Արակած 23:13-14-ում ասում է՝ «Մի խնայի գավազանը, ծեծես չի մեռնի, բայց հոգին կազատես դժոխքից»։ Իհարկե չեմ ասում գավազանով տվեք այդ երեխին վետերան հիմալից սարքեք, բայց կարող ես մի հատ փայտիկ վերցնել։ Եբրայեցի 12:11 ասում է՝ «Ամեն խրատ այդ պահին տխրություն է, հետո ուրախություն»։ Սկզբից տխրություն է այդ խրատը, հետո ուրախություն։ Մի հատ փայտիկ վերցրու, ամեն անգամ երբ որ ինքը սխալ բան անում, նստի խոսա իր արած սխալի մասին, խոսա։ Ասա սիրելիս, դու սխալ ես արել։ Ոչ թե ասա դու սխալ ես, օրինակի համար մարդը եթե հիմարություն արած, մի ասա դու հիմար ես։ Մարդը եթե դեբիլություն արե, մի ասա դու դեբիլ ես։ Մարդը եթե չարություն երեխա տարի, մի ասա դու չար ես։ Եթե գողություն արե, մի ասա դու գող ես։ Երեխային մի ասա, երեխայի խնդրին խոսա։ Երեխային ասա դու չարություն ես արել, դու գողություն ես արել, դու ես ինչն ես արել, դու հիմարություն ես արել։ Խնդիրը հիմարությունն է, ոչ թե դու լավն ես, ուղղակի հիմարություն ես արել։ Արի հիմա նենց անենք, այդ հիմարությունից հետ կանգնես։ Հիմա, քանի որ դու հիմարություն ես արել, պետք է պատժվես։ Եվրոպայում ասում են երեխաներին ծեծեր խփել չի կարելի, մի լսեք։ Այտենց են ասում, դրա համար այսօր իրանց երեխաների 90%-ը այլանդակ ամեցանում, այլասերված, հարբեցող, նարկաման եւ այլը։ Մի լսեք եվրոպական սկզբունքները։ Սիրելիներս, երեխային պետք է գավազանով կրթել։ Դա ի՞նչ է նշանակում։ Եթե երեխան սխալ բան արել, կանչում ես կոմոդ, ասում ես սիրելիս, դու սխալ բան ես արել։ Օրինակի համար, դու տանից գողություն ես արել, 1000 ռուբլի գողացել ես, գնացել ես ընկերների հետ մարոժնի ես, պաղպաղակ ես քերել, դու տանից առանց հարցնելու գողություն ես արել։ Հիմա դա սխալ բան է։ Նախ արի մի հատ Աստծո ներողություն խնդրենք, ասում ես, որ երեխան ներողություն խնդրի, հետո իրան ասում ես, սովորացրու երեխայիդ, այս կյանքում կա պրինցիպ, կա սկզբունք, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Հետո իրան ասում ես, սիրելիս, դու նոր Հիսուսից ներողություն խնդրեց, խնդրեցիր Հիսուսը քեզ ներեց, բայց դու գողություն ես արել, իսկ գողության պատիժը ծեծն է, դրա համար ես քեզ հիմա խփելու եմ։ Ես քեզ հիմա խփելու եմ, չնայած դու ներողություն խնդրեցիր, բայց ես քեզ հիմա խփելու եմ, քեզ հիմա ցավալու է, եւ այդ փայտիկով կարաս մի հատ խփես իրան, այնքան չծեծես, որ դբրոտ չգնա մի շաբաթ, մի հատ կարաս փայտիկով խփես, շատ մի էլ նենց էլ մի խփի, որ փայտիկը ջարդվի իրա վրա, նենց արա, որ ինքը ցավ զգա։ Սա իմ խորհուրդն է, ես չեմ ուզում քեզ տանջանքի դասընթացներ անեմ, ես քեզ ուղղակի ուզում եմ աստվածաշնչյան սկզբունքները ասում, կրթի երեխայի հետ գավազանով այդ չի մեռնի գրածա, բայց դժոխքից կազատես։ Ուղղակի բացատրի սխալը, թող ինքը ապաշխարի, մի հատ էլ խփի, գիտես, դա մեծ պտուղ է բերում, հավատա ինձ, անձնական փորձից գիտեմ, հավատա ինձ, դու կարողանում ես երեխայի ճիշտ կրթել։ Ամեն, ուրեմն հանդիմանի երբ որ պետք է։ Հաջորդը, շատ կարևոր մի բան, ինչի ասացի փայտիկով, ձեռքով երեխային երբեք չխփես։ Երեխան պիտի քո ձեռքը տեսնի որպես փաղակ շանքի բան, հա, կարող ես կատակով խփել, բայց աշխատի ձեռքը չկպնի, երբ որ ձեռքդ մոտենում է երեխային, ինքը չպիտի վախենա, ինքը պիտի հասկանա, որ դա եկել է սիրի իրան, այդ ձեռքը եկել է սիրի իրան։ Դրա համար փայտիկ վերցու, թող երեխայի մոտ տպավորվի փայտիկը, ոչ թե ձեռքդ, թող քո անձը լինի երեխայի համար մենակ սիրո փաղակ շանքի մաս, հա, իր կյանքում, եւ հանդիմանելուց երեխային միշտ խաղաղ եղեք, ժպտալով հանդիմանեք, հա, մի ներվայնացեք, մի գորգորացեք, չէ, դու ժպտա, թող ինքը լացի, ավելի լավ է հիմա դու ժպտաս, ինքը լացի, քան թե հետո մեծանա, ինքը ժպտա, դու լացի, ասես ես ինչ հրեշ եմ մեծացրել։ Հավատա ինձ, այնքան ծնողներ են ինձ զանգում, ասում ես ինչ հրեշ եմ մեծացրել, ես ինչ ա անում գլխներիս, որովհետև փոքր ժամանակ ասեմ, վայ բալես, հանգարց իրան վատ չզգա։ Կրթի երեխայի հետ գավազանով ասում ես, դու հանդիմանես, ինքը չի մեռնի, դժոխքից էլ կազատվի, սիրելիս։ Փառք Աստծո, հիմա երկու բառով էլ ասեմ երեխաների պարտականությունները։ Եփեսացի 6-րդ գլուխ 1-3 խոսքերում ասում է, «Որդիներ, նազանդ եղեք ծնողներին, որ երկար ապրեք»։ Երկարակեցության գաղտնիքը, սիրելի որդիներ, ուզում ես երկար ապրես, գրված է «Հնազանդ եղեք ծնողներին»։ Հա, երկարակեցության գաղտնիքն է սա։ Ելից 20:12-ում, երբ որ Աստված պատվիրանները տալիս էր, 5-րդ պատվիրանում ասում է, «Պատվիր ծնողներիդ»։ Պատվիր,
մի մտածի իրանք հին են, չեն հասկանում, նոր սկզբունքներից հեռու են, գրածա պատվի իրանց, կապչունի ինչքան հին են իրանք, բանա, սենց մի հատ բան կա, չէ, արդեն հիմա օրինակ ռուսները էլ ծնող չեն ասում, ասում են պրետկի, մեր են նախապապերը, ասենց ասեմ, մեր ծնողները պրետկի, մի մտածեք, որ իրանք հին են, պատվեք իրանց սիրներես, եթե ուզում եք, որ երկար ապրեք, օրհնված լինեք, պատվեք իրանց. Երկրորդ օրինացում մի հատ պատմություն կա 21-րդ գլխում, ասում է, եթե տղան անզգամ է, 21-ի 18-ից 21 խոսքերն է, եթե ասում է, տղա անզգամ է, չի լսում ձեզ, հայհոյող է, և այլ, բերեք քաղաքի մեջտեղը, թող ժողովուրդը քարկոծի մեռնի, պատկերացնու եք աստված ինչ է ասում, որտև ասում է, անօրինությունը վերցրեք, կարակած 20-20-ում ասում է, ով որ հորը մորը անիծի, ճրակը կհանգչի իրա, ով որ իրա հորը մորը անիծի, հա, դրա համար պատվեք ձեր ծնողներին. Եվ մի երկու բառ ասեմ կեսուր, կեսրեր, զոնքաչ աների մասին, ինչպիսին պիտի լինի կեսուրը, զոնքաճը, աները և կեսրերը, հա, սիրելիներս, ձեզ խորհուրդ ուղղակի տամ, հա, որպես խորհուրդի կարգով, երբեք մի խառնվեք երեխաների անձնական կյանքին, եթե ամուսնացել են իրանք, ամուսնական ընտանիքի անձնական կյանքին, մի խառնվեք, թողեք, թող իրանք իրանց հարցերը լուծեն, խառնվեք այնքանով, որքանով, որ իրանք են թույլ տալիս, շատ տղաներ են ինձ զանգում բողոքում, որ զոնքաճս կյանքս կերավ, մեր ընտանեկան բոլոր գաղտնիքները գիտի, կնգաս լարումա իմ դեմ, և այլ, կամ կիսուրը տղային ասմա է, դի պալասա, դրան թող, սենց արա, նենց արա, սիրիներ չի կարելի խառնվել ընտանեկան հարցերին, խառնվեք այնքանով, ինչքան որ իրանք են թույլ տալիս, հա, վերջի օրինակը բերեմ, լավ նոտայով, որ ավարտեմ այսօրվա թեման, երբ որ ես ամուսնանում եմ, իմ ցանկաճ ինձ մոտեցավ, գիտեք ինչ ասաց, ասաց Գոր ջան, խոսք եմ տալի, կյանքում չխառնվեմ ձեր ընտանեկան հարաբերություններին, արդեն համարյա 20 տարի անցել է, ինքը 20 տարվա ընթացքում չի իմանում, ես ինչքան աշխատավարձ եմ ստանում, ոնց եմ ապրում, մեր ընտանիքում ինչ կա, ինչ չկա, այնքան է իմանում, ինչքան որ իր աղջիկը ես կամ թոռները իրան ասում ենք, այդքան է, դրանից ավելի իրանք ոչ մի բանի չեն խառնվել, երբեք չեն էլ հարցնում, ու ես այնքան օրհնված եմ, իմ ընտանիքը այնքան օրհնված է դրանով, որ ոչ իրանք, ոչ իմ ծնողները, ոչ մեկ չի խառնվում մեր ընտանիքին, հարցնում եմ ոնց եք, լավ եք, լավ ենք, փառք Աստծո, շատ լավ ենք, ամեն ինչ լավ է, սենց է, դե փառք Տիրոջը, վերջ, այսքանը, հա, մի մտեք, դա ուրիշ ընտանիք է, մի մտեք, մի խառնեք, թողեք ընտանիքը ձևավորվի իր ձևով, չի կարա ձեր երեխաների ընտանիքը ձերի նման լինի, իրանք տարբեր մարդիկ են ձեզանից, տարբեր է լինելու, թողեք իրանց տարբերությունը զգացվի, մի փորձեք դարձնել ձեր նման սիրելիներս, լավ, որպես վերջաբան, Կողոսացից 3-րդ գլուխ 18-21 խոսքերը, կանայք հնազանդ եղեք, 18 խոսքում ասում է, 19 խոսքում ասում է, մարդիկ սիրեք ձեր կանանց, 20 խոսքում ասում է, որդիներ հնազանդ եղեք, 21 խոսքում ասում է, հայրեր մի զայրացրեք ձեր որդիներին, սա որպես սկզբունք, հա, կանայք հնազանդ եղեք, ամուսիններ սիրեք, որդիներ հնազանդվեք ծնողներին, հայրեր մի զայրացրեք ձեր երեխաներին, 23-24 խոսքում նույն Կողոսացից 3-րդ գլխի ասում է, ոնց որ Տիրոջը, ոչ թե մարդկանց, ես ամեն ինչ արեք, ոնց որ Տիրոջը, ոչ թե մարդկանց, եթե որ պատկերացնես, որ Աստծու համար ես անում, քեզ ավելի հեշտ կլինի ամեն ինչ անել, ավելի հեշտ կլինի հնազանդ լինել, ավելի հեշտ կլինի սիրել, ավելի հեշտ կլինի հնազանդվել ծնողներին, ավելի հեշտ կլինի հայրերին իրանց երեխաներին չզայրացնել, այնպես որ Տերը օրհնի ձեզ, թող Աստծո օրհնությունը լինի բոլորի հետ, ես աղոթում եմ, որ Աստծո շնորհքը լինի բոլորի ընտանիքներում, որ այնինչ որ մենք խոսեցինք, այդ խաղաղությունը, ուրախությունը, հնազանդությունը սերը իշխի ձեր ընտանիքներում, Հիսուսի անունով, եղեք օրհնված սիրելիներս, Տերը օրհնի ձեզ, ամեն։